Պարոն Ավինյան, ամփոփելով վերջին տվյալները առողջապահության նախարարությունը հայտնել է հետևյալը. Ինչ վերաբերում է հիվանդանոցային համակարգի ծանրաբեռնվածությանը, ծանր ու ծայրահեղ ծանր վիճակում գտնվող քաղաքացին, ապա գումարային առումով վերջիններից թիվը կրկին մնում է բարձր 650 հոգի, որից 43-ը միացված են թոքերի արհեստական օդափոխման սարքերի։ Խնդրում եմ տալ տեղեկատվություն, թե քանի թոքերի արհեստական շնչառական սարքեր ունենք մենք այսօր Հայաստանի Հանրապետությունում, և արդյոք այն, որ 650 հոգուց 43-ն է միայն միացած, դա նշանակում է, որ մենք ունենք հենց 43-ի հասանելիություն և ռեսուրս, և երկրորդը, կառավարությունը վերջերս թոքերի արհեստական սարքերի շնչառական սարքերի ստեղծման նպատակով ինժեներական ասոցիացիա ՀԿ-ին առանց մրցույթի 90 միլիոն դրամի դրամաշնոր էր տրամադրել, որպեսզի այս ընկերությունը կարողանա արտադրել թոքերի արհեստական շնչառության սարքեր։ Խնդրում եմ նաև տալ տեղեկատվություն այն մասին, թե առ այսօր ինչ է արել այդ ընկերությունը, և մենք ունենք արդյոք արդյունք, ունենք արդյոք ընկերության կողմից տրամադրված շնչառական սարքեր, և արդյոք միջև արտակարգ դրության վերջը դրանք կարող են բավարարել մեր պահանջները և կարիքները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Սամսոնյան հարցի համար։ Արդյոք 43-ն է արհեստական շնչառական սարքերի քանակը, և արդյոք դրանով է պայմանավորված, որ այս պայդրությամբ 43 հոգի է միացված արհեստական շնչառական սարքերին Հայաստանում, միանշանակ ոչ, արհեստական շնչառական սարքերի քանակը անգամներով ավել է, և այդ առումով կարողությունների պակաս չունենք, և դրանք տարատեսակ սարքեր են, և ինտուբացիոն ռեժիմով և այսպես կոչված այդ ոչ ինվազիվ ռեժիմով այդ սարքավորումները բոլորը առկա են, և այս պայդրությամբ մենք բավարար չափով նմանատիպ սարքերի ռեզերվը ունենք, ինչպես նաև ունենք թթվածնի կայանների բավարար չափով ռեզերվ։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ մատնանշած հարցին, որը ցավոք սրտի ես մոռացա, եթե հիշեցնեք, ինժեներական քաղաքի, ինժեներական այդ ասոցիացիայի սարքավորումների համար, արտադրության համար գումարի հատկացմանը կառավարության որոշմամբ, եթե ես ճիշտ եմ հիշում, կարժամկետ սահմանված, որը որ մի քանի ամիս էր ենթադրում, եթե չեմ սխալում, 3 ամիս, որի արդյունքում մենք պետք է ստանայինք պրոտոտիպները արդեն սարքավորումների, կարծում եմ դեռևս այդ 3 ամիսները չեն անցել, 3 թե 4 ամիս էր, եթե չեմ սխալվում, այնուամենայնիվ անպայմանորեն մեր անդրադարձ կկատարեն, կհասկանանք ուր են հասել։ Արձագանք։ Շնորհակալություն։ Բոլոր դեպքերում, պարոն Ավինյան, երբ դուք ասում եք անգամներով ավել է, ուզում ենք իմանալ, արդյոք կա հստակ թիվ ձեզ մոտ, թե որքան է դա, և կբավարարեն արդյոք կարիքները մեր թոքերի արհեստական շնչառության սարքերը, թե ոչ, և հայտարարությունը դրամաշնորի վերաբերյալ եղել է դեռևս ապրիլին։ Արդյոք մենք այս իրավիճակում կհասցնենք տեսնել հայկական արտադրության թոքային շնչառական սարքերը կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարի շրջանակներում մեր կարիքները բավարարելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Սամսոնյան։ Ենթակառուցվածքների առումով ես մի քանի թիվ հնչեցրեցի, և ասացի, որ 2500 մահճակալ կհատկացված հենց կորոնավիրուսային պացիենտների համար, որոնցից 300-ը ռեանիմացիոն են, և ռեանիմացիոն մահճակալները համապատասխանաբար իրենք նաև համապատասխան սարքավորումներով են հագեցած լինում, այսինքն այս պայդրությամբ մենք նմանատիպ մտահոգությունների կարիք չունենք, որևէ մեկը, որովհետև այդ առումով կարելի ասել խնդիրը լուծված է, իհարկե իրավիճակից կախված, բայց դեռևս նմանատիպ խնդրի առաջ կանգնած չենք, և մոտակա ժամանակներս նման խնդրի առաջ կարծում չենք կանգնելու, և հուսով եմ երբեք չենք կանգնի։